Հեռանկարիտ աղավարում է ընդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Հալավերդյանը, շնորհակալություն Տիկին Հալավերդյան։ Նոր իրավիճակում իրավապաշտպանության խնդիրները փոխվել են կարծես թե, հա՞։ Առաջ իրավապաշտպանները պաշտպանում էին ընդդիմադիր ակտիվիստներին, սասնածռերին եւ այլն։ Հիմա արդյոք նրանք պետք է պաշտպանեն, դուք իրավապաշտպանեք, պետք է պաշտպանեք հասարակության կողմից համակրանք չվայելող և նույնիսկ մերժված մարդկանց։ Նախ ի վարեջ ես ասեմ, որ մեր դատապաշտպանը մեր կազմակերպության դեր շարունակում է գործերը սասնածրերով այն առումով, որով որ տրված են եվրոպական դատարան, այնպես որ դա անցյալ չէ, դա դեր մեր ներկան է։ Երկրորդ ընդհանուր առմամբ հարցը, եթե դնենք վերացական, պետք է պաշտպանվեն մարդու իրավունքները, կցանկանայի նշեի տարբերությունը։ Մարդու իրավունքների պաշտպանը չի պաշտպանում շահերը անձի, նա պաշտպանում է արժանապատվության վրա հիմնված այն իրավունքները, որոնք որ պատկանում են բոլորին և անկախտելի են մարդուց։ Կներեք, ես միշտ ասում եմ, մինչև անգամ մահանալուց հետո դեռ որոշ իրավունքներ մնում են արժանապատիվ հուղարկություն է կամ նրա կամքը կատարելու, ինչպես պետք է հուղարկությունը կատարվի։ Այսինքն մենք դա բոլորովին տարբեր բաներ են։ Դատապաշտպանները զբաղվում են շահերով և անպայման մարդու իրավունքներով։ Օրինակ, դատապաշտպանները միշտ դնում են հարցը. արդյոք կարելի է պահել այս կամ այն մեղադրյալին, դեռ ապացուցված չի մեղքը, բայց ակնհայտ և շատ պարզ, ինչպես դուք ասացիք, հանրությանը համար առնվազը, կարծես թե ամեն ինչը պարզ, արդյոք պետք է պահել, եթե նա շատ այնպիսի հիվանդություններով է տարապում, որը մեր օրենքով ասում է, ոչ, պետք է նա այլ խափանման միջոց ընտրվի։ Ուրեմն այստեղ երկու կարծիք չի կարող լինել, դա մեր օրենքն է։ Իրավունքի մասին մենք խոսում ենք շատ անգամ այն ժամանակ, երբ որ մեր օրենքները տարբերվում են իրավունքներից, բայց տվյալ դեպքում մեր օրենքներն ու իրավունքը այստեղ իրար համապատասխանում են։ Այդ առումով, այո, ամենածանր հանցագործության մեջ, մեղադրվող անձի մարդու իրավունքները կապված չեն նրա հանցանքի հետ, մարդու իրավունքները դա այն իրավունքներն են, որոնք որ զուտ հիմնված են անձի արժանապատվությունը հարգելու, դա պարտավորություն է իշխանության համար, հասարակության համար, մեկս մյուսի հանդեպ։ Այնպես որ այո, ցանկացած անձ, որը հայտնվում է այս կամ այն կարգավիճակում, կասկածյալ, մեղադրյալ, խափանման միջոցը, եթե ընտրված է կալանք կամ հակառակը, ինչ-որ մի այլ, մեկ է, նրա մարդու իրավունքներ, ես միշտ խոստանում եմ, որ դիմելու եմ, որ դա միասին գրվի, մարդու իրավունքներ, որ չհասկացվի, որ այդ մարդը և իրավունքը առանձնացված է։ Իրավապաշտպաններից մեկը ասել է, դա նման է բժշկի, հա, եթե մարդը ընկերը ձեռը կոտրել է, բժիշկը նրան ուժում է, չէ, անկախ նրանց, նա նախկին իշխանավոր է, ներկա իշխանավոր է, հանցագործ է, հանցագործի, նրան բուժում են։ Կարելի է ես միջամտեմ, միջազգային հումանիտար իրավունքը արգելում է, որ ասենքը դատապարտում է, եթե թշնամին, որը հայտնվել է քո, այսպես ասած, տարածքում, և դու դա վիրավոր է, եթե դու դրան չբուժես, այսինքն խնդիրը ձեր այդ բժշկի վերաբերյալ վերաբերվում է թշնամուն, դա հստակ այդ նմանությունը, նմանակում շատ լավ օրինակ է։ Ընդհանրապես հասարակական սեկտորի մասին, արդյոք ձեզ չի թվում, որ այն բազմության զանգվածների ազդեցության տակ դարձել է բավականին իշխանամետ։ Գիտեք, դա իշխանամետություն չի, ես այսօր հնարավորություն ունեցա, կփորձեմ ավելի լավ ձևակերպեմ։ Ես մի տեղ ընթերցեցի, որ նախկինում իշխանությունները այնպիսի վախի մտնոլորտ են ստեղծել, որ մարդիկ վախի մտնոլորտ։ Կներեք, ով վախեցել է այն ժամանակ, վախենալու է և այսօր, ով վախեցել է անցած արդեն նախկին իշխանություններից, նա վախենալու է և դրանով իսկ նա շատ վատ ծառայություն է մատուցելու ներկա իշխանությունների։
Այսինքն մենք պետք է հստակեցնենք, որ եթե որևէ մեկը, որ իրավապաշտպան է հայտարարել եւ տարիներ շարունակ այդպես իրեն դիրքավորել է, եթե այսօր նա վախենում է պոպուլիստական կարծիքից, նա իշխանությունից չի վախենում, նա զանգվածներից է վախենում, դա նշանակում է ինքը իր տեղում չէ, որովհետեւ առաջին խնդիրը պետք է լինի հենց մեր զանգված լավ առումով բնակչությունը կրթելը եւ բնակչությանը հումանիստական իդեալների մեջ, ինչպես ասեմ, պահել ասեմ, թե ներշնչել ասեմ, այսինքն մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող լինի խումբ, լինի կազմակերպություն, լինի անձ, նա նախապես պետք է հասկանա, որ գրեթե միշտ ինքը հայտնվելու է այդպես երկու կողմից էլ թիրախավորված վիճակում, որովհետև կա հասարակության ոչ միշտ հումանիստական մարդասիրական վերաբերմունք և կա իշխանության պահանջ մի կողմից իր քաղաքական կամքը թելադրի հասարակությանը, մյուս կողմից այդ թելադրածվածից ստանա արձագանք և ասի, որ դա հասարակության պահանջն է։ Մենք, ես մի բան ասեմ, որ շատ եմ, մենք առաջի երկիրը չենք, որ անցնում ենք այս դժվարագույն ճանապարհով։ Ես դրա համար այն հանդուրժողականության մասին, որը միշտ խոսվում էր հեղափոխության ժամանակ, կցանկանայի, որ մենք ոչ թե նմանակեինք այդ հանդուրժողականությունը, այլ խորքային այդ շերտերը բարձրացնենք։ Դուք չեք վախենում Facebook-ի այդ բաներից, պատժիչ ջոկատներից։ Ոչ, գիտեք, հակառակը, ես աղոթում եմ իրենց համար, եթե կարելի է այդպես, որովհետև ես գտնում եմ, որ դա մոլորության մեջ գտնվող անձիկ են։ Չեմ կարծում, որ քրիստոնյությունը այսպես 2000 տարի եւ այլն կրող ազգի մեջ լինեն խորքային դաժանության այդ արմատները։ Ես կարծում եմ, դա սոցիալական վատ սովորույթներն են, որոնք մենք ձեռք ենք բերել ինչպես տարբեր կայսրությունների ներքո լինելով, այնպես էլ սովետական միությունում, բոլորը միայն սովետական… Գենետիկ բան չկա այդ երևի։ Գենետիկ չկա, չկա հոգեկերտված, կային ինչ մենտալիտետ են ասում, չի կարելի, մեզ այդպես ինքներս մեզ չհարգենք, և ընդհանուր առմամբ դա մեծ մեղք է մեր հենց ժողովրդի հանդեպ, կրկնում եմ, մեր հասարակությունը բաղկացած է ամենատարբեր գաղափարների կամ արժեքների կրողներից։ Մենք պետք է հստակեցնենք, որ ի դեպ քրիստոնեությունն է ասում, դու կարող ես դատապարտես մեղքը, բայց դու պետք է մեղսավորի հետ աշխատես վերադարձնել իրեն այն ճշմարիտ ճանապարհին դնես։ Այսինքն մենք չպետք է ատելությունը սերմանենք անձի նկատմամբ, մենք երևույթի նկատմամբ պետք է անհանդուրժողականություն ունենանք։ Օրինակի համար, ով որ մեղադրվում է մարդասպանության մեջ, մենք պետք է հստակ ուղղակի մերժենք, դատապարտենք մարդասպանությունը, բայց երբ որ արդեն մեր դիմաց նստած է մեղադրյալը, կասկածյալը և դատապարտյալը, մենք պետք է հստակեցնենք, մինչև ինքը ողջ է, և ես սիրում եմ ասել և դրանից հետո, նա իր հետ կրում է, ունի իրենից անկախտելի իրավունքներ, դա արժանապատվության հիման վրա է, դատապարտյալ է, նա ունի իր իրավունքները, որով ինքը ոչ թե կներեք պետք է պատժվի պայմաններով այդ պահելու, այլ ազատությունից զրկելու, երբ որ մենք նրան պատժում ենք վատ կերակուր տալով կամ արհամարանքով, մենք չենք գնահատում ազատության գինը։ Վերջապես ինչ է դատավճիռը ասում, ասում է ազատազրկում, այսինքն հասարակությունից անջատել, դա եւ ազատություններից։ Մենք երևի, երբ որ մենք ազատության մեջ ենք, շատ անգամ չենք հասկանում, ինչպես մարդը չի զգում մատերի, ոտքերի կամ այլ մկանների առկայությունը և չի ուրախանում դրանով, ուրիշ լավ ամեն ինչը տեղը տեղին աշխատում է, նույն ձևի մենք ազատությունը ինչպես արժեք, ինչպես ամենամեծ արժեքը մարդու համար, շատ անգամ թերագնահատում ենք։ Հիմա ոչ իրը ասում է, ոչ թե նրան վատ սնի,
նրան արհամարի, վատ վերաբերվի, լույսը միշտ վառած պահի, կտրի իրեն ցերեկային լույսից, նա ասում է ազատա զրկում, մնացյալ մարդուն ներհատուկ պահանջմունքներից, որոնք որ մինիմալ են, չէ որ նա ազատ տեղաշարժվելու իրավունք է զրկվում, նա իրավունք չունի ամենօր տեսնել իր հարազատներին կամ սիրեցյալներին, դա բոլորը ևս մտնում է այդ ազատության այն անգնահատելի արժեքների մեջ, որը մենք ազատության մեջ շատ անգամ ընկալում ենք ինչպես օդը, մենք շնչում ենք եւ համարում ենք, որ դա այդ ամենը վերաբերում է նաեւ այն մարդկանց, որոնք նախկին իշխանության ժամանակ եւ այլն, այո, կասկածյալին հստակ համոզմունք ենք ունենք, սրամիչ մեղավոր է, մեկ է, նախև առաջ զուտ իրավունքի և օրենքի տեսակետից արդեն, մենք սրբության սրբոց, դա պաստորեն, անմեղության կանխավարկածը, որև է մեկը իրավունք չունի ոտնձգություն անել այդպիսի նորմի հանդեպ, ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ անցումային շրջաններում դա տեղի ունեցել և Սովետական միությունից, երբ որ մենք վերջապես փլուզվեց, մենք անկախությունը պետք է ասեմ նվաճեցինք, դեմ են, որ ասում են, մենք ստացանք, ոչ, նվաճեցինք, ևս կար այդ արհամարանքը այդ նորմերի հանդեպ, որոնք թեկուզ կեղծ ձևով, բայց ցուցադրական ձևով, բայց Սովետը պահանջում էր պահպանել, բոլորովին այլ է, որ իրական կյանքում ոտնահարվում էր ամեն տեղ, բայց հրապարակայնորեն դա չէր ասում, երբ որ եկավ նոր անկախ Հայաստանի ժամանակները, մենք մինչև հիմա պետք է հիշենք, որ տեղի ունեցան քաղաքական սպանություններ, հետապնդումներ և այլ դատապարտելի երևույթներ, որոնք կարծես թե էլի այն ժամանակվա ևս մաթեմատիկոսների հեղափոխություն, Թավշյա հեղափոխություն, մտավորականների հեղափոխություն, բայց դա այդպես մենք ունեցանք այդ տարիները։ Եվ այդ դասը հաշվի առնելով 90-ականների սկզբի, մենք կարող ենք ասել, որ լեգիտիմ ընտրված ինչպիսին այսօրվա իշխանությունը և ժողովրդի կողմից սիրված իշխանությունը նույնպես վերահսկելու կարիք ունի։ Նախև առաջ հենց ամենասիրվածը, ամենա լավ օրենքով նախատեսված վերահսկողության, հսկողության և հաշվետվողության իշխանության կողմից խնդիրը ծագում է, ամենասիրված իշխանություններից ավելին, կան չի սիրված, չի սիրվածի հանդեպ մենք ինքներս ձեռնարկում ենք այնպիսի բան, որ կասկացում ենք և փորձում ենք դա անել, լավ ենք անում, թե վատ ենք անում, դա այլ է, բայց որ այդ ժամանակ կարծես թե հասարակությունը հասկանում է դրա պահանջարկը կա, դա հստակ է, այդ երբ որ մենք ընտրում ենք ուսերի վրա բերած մեր սիրված առաջնորդներին, այդ ժամանակ կարծես թե մեր այդ համապարփակ սերը կարծես թե փակում է մեր աչքերը այն բանի հանդեպ, որ իշխանությունը ունի բավականին կործանարար հատկություններ, նա ամենա ազնիվ, ամենա խոհեմ մարդուն գայթակղում է, այո։ Եվ այդ գայտակղություններից պահելու, այսինքն իրական սերը դեպի առ իշխանություն պետք է արտահայտվի կորրեկտ օրենքով հսկողություն և վերահսկողություն բոլոր մարմինների կողմից իրականացվող գործառույթների հանդեպ։ Շատ կարճ, մի քիչ կապ չունի այս թեմայի հետ, բայց ես չեմ կարող չհարցնել, որտեղ դուք զբաղվում եք միջազգային հարաբերություններով և նաև հասարակական մակարդակով, այս առումով ինչ ակնկալիքներ ունեք նոր իշխանություններից։ Նոր իշխանություններից ես ունեմ բավականին մեծ ակնկալիքներ, ինչու, որովհետև ժողովրդի ուրախությունը առայն, որ տեսեք ով գնաց վերջապես, նա անպայման պետք է լրացվի ու անպայման նրանով, թե տեսեք ով եկավ, ոչ միայն ուղղակի ընտրությունով, այլ աշխատանքով ամենօրյա, առաջինը, ես կցանկանայի, որ կոռուպցիայի դեմ պայքարը, անօրինականությունների վերհանումը, անպայման ինստիտուցիոնալ բնույթ կրի,
հակարակ պարագայում ես մեկ է դա ասելու եմ, դա շարունակ մնալու է այն դաշտում, որը կասկածներ է հարուցելու, արդյոք սա ընտրովի արդարադատություն չէ, այս կոչված selective justice չի, հենց իշխանությանը պաշպանելու համար է, որ այդ իշխանությանը ջատակովները պետք է որ առաջ մշակեն նոր մեխանիզմներ, որով որ հստակ լինի, որ իշխանությունների գործառույթները իրոք սահմանափակված են և հետևում ենք դրան մարդու իրավունքներով, դա մեր սահմանադրության կետերից, կարևորագույններից մեկն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր Անդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանը։